Տիգրան Մեծը նաև գահաժառանգորդության հարցում այստեղ շատ հետաքրքիր կոմբինացիա է խաղարկում։ Ի վերջո, նա իբրև գահաժառանգ է կարգում իր որդիներից ամենայն հավանականությամբ 4-րդ որդուն, Արտավազդ II-ին։ Իհարկե, Արտավազդի գահակալումը սկզբնապես ունի որոշակի ռիսկեր։ Երբ Տիգրան Մեծը մահանում է, արդեն Քրիստոս առաջ 55 թվականին Արտավազդ II-ը դառնում է թագավոր, եւ որ շատ կարևոր է, նա ժառանգում է հորից Արևելքի տիրակալ արքայից արքա, այսինքն Տիտղոսը։ Այս հանգամանքը պարթևները գիտի նաև Հռոմը, բայց իրավիճակը բավականին փոխվել է։ Պարթևներն ու Հռոմը պատրաստվում են բախման։ Հռոմում տեղի ունեցել նոր կառուցվածքային փոփոխություն, պետական կառավարման համակարգը անցումային փուլում է, նախկին այդ հանրապետական մոդելով կառավարվող Հռոմը կամաց տրանսֆորմացվում, փոխակերպվում է արդեն կայսրության, եւ այդ անցման միջանկյալ փուլում Հռոմում իշխանության համար պայքար է։ Քրիստոս առաջ 60 թվին 3 նշանավոր դեմք էր, մեկը Հռոմի ամենահարուստ մարդ Մարկոս Կրասոսը, որ նաև դաժանությամբ էր հայտնի եւ արյան մեջ էր խեղդել օրինակ Սպարտակի գլխավոր ստրուկների ապստամբությունը, այդ գործին մասնակից եղած նշանավոր զորավար Գնեոս Պոմպեոսը, ով Տիգրանի հետ արտաշատի պայմանագրով բերել էր արևելյան միջերկրածովյան ափը Հռոմին, եւ ամենամեծ ժողովրդականություն վայելող անձնավորություն Հուլիոս Կեսարը ձևավորում են մեկ ընդհանուր համակարգ, որը կոչվում է եռապետություն, առաջին եռապետությունը, տրիումվիրատ։ Այս իրավիճակում նրանց միջև պայքար է, ով է գրավելու կենտրոնական իշխանությունը եւ դառնալու միապետ։ Նախագծի գլխավոր գործընկերն է Կոնվերս բանկը, ֆինանսական աշխարհի ձեր հուսալի գործընկերը։